Սիրելիներս, ողջունում եմ ձեզի Մալիքում։ Այսօր միասին պատրաստելու ենք ամառային շատ համեղ ուտեստ։ Լցոնած բանջարեղեն ենք պատրաստելու, որը լցնելու ենք տավարի տաղացած մսով։ Շատ նման է տոլմային, բայց տոլմա չէ, այն պատրաստելու ենք ջրոցում։ Սկսեցինք։ Սիրելիներս, բանջարեղենով մեր համը ուտեստը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է իհարկե բանջարեղեն։ Այսօր ես օգտագործելու եմ սմբուկ, պղպեղ եւ լոլիկ։ Դուք կարող եք ընտրել որը որ ցանկանում եք։ Տոմատի մածուկ եմ օգտագործելու, համեմունքներից օգտագործելու եմ խմելի սունելի, աղ, սև պղպեղ, սխտորի փոշի, կարմիր պղպեղ, բրինձ, սող, որը արդեն ես բլենդերով անցկացրել եմ, կանաչիներից ընտրել եմ համեմը, մի փոքր փունջ համեմ եմ օգտագործելու, եւ չորացրած սամիտ ու ռեհան, եւ իհարկե տավարի աղացած միս։ Մսի վրա ավելացնում եմ բլենդերած սողը, ավելացնում եմ բրինձը, ես արդեն բրինձը նախապես լվացել եմ։ Մսի մեջ ավելացնում եմ տոմատի մածուկից ընդամենը 2 ճաշի գթալը։ Ավելացնում եմ շատ չնչին գթալի ծայրով։ Խմելի սունելի եմ ավելացնում, եւ իհարկե համեմունքները կարող եք նախ ընտրել ըստ ձեր ճաշակի։ Աղ եմ ավելացնում։ Կարմիր աղացած քաղցր պղպեղ, սև պղպեղ, և մի փոքր սխտորի փոշի։ Ավելացնում եմ նաև ռեհանը չորացրած և մի փոքր չորացրած ցիտրոն։ Կտրատում եմ հաթարմ համեմը և ավելացնում եմ խճճղակի մեջ։ Մի փոքր էլ ջուր եմ ավելացնում, որպեսզի խճճղակը ավելի հյութեղ լինի։ Այս բոլորը ավելացնելուց հետո խառնում ենք արդեն։ Լավ խառնում ենք։ Միսը խառնելուց հետո պատրաստ է արդեն։ Հիմա պետք է պատրաստենք բանջարեղենը։ Պղպեղները մեջտեղից կիսում ենք, միջուկը մաքրում։ Որպեսզի մեջը լցոնենք մսի խճճղակը։ Նույնը անում ենք սմբոկի հետ։ Մեջտեղից կիսելու ենք, միջուկը մաքրելու ենք և մեջը լցոնելու ենք մսի խճճղակը։ Նույնը կատարում ենք լոլիկների հետ, ինձ մոտ լոլիկը փոքր է, եթե մեծը կլինի ավելի լավ։ Հիմա միջուկը նորից հեռացնում ենք լոլիկին, այս միջուկը դեն չենք նետելու, մեզ պետք է գալու։
վերցնում ենք որևիցե տարա, որը կարող ենք եփել ջրոցի մեջ։ Այս լոլիկի հյութը լցնում ենք մեջը, այսպես տարածում ենք, ավելացնում ենք նաև տոմատի հյութը կամ մածուկը, մի փոքր ջրով կարող եք բացել, եթե տոմատի մածուկ է։ Հիմա պետք է լցոնենք բանջարեղենը, այսպես առատ, ինչպես որ ցանկանաք, լցոնում ենք մսի խճողակը։ Կարող եք նաև վերցնել բուլղարական գունավոր պղպեղներ։ Ու այսպես շարում ենք ամանի մեջ։ Սիրելիներս, այսքանը տեղավորվեց ամանի մեջ, ինձ մոտ ամանը մի փոքր-փոքր էր, մնացածը կպատրաստեմ այլ ամանի մեջ։ Հիմա փայլատի թեղով պետք է ծածկենք բերանը և ուղարկում ենք ջեռոց 30-ից 35 րոպե, 180 աստիճան, սկզբի 10-ից 15 րոպեն կեփենք 180 աստիճան, հետո 15-ից 15 րոպե, հետո կցածրացնենք մի փոքր ջերմաստիճանը։ Սիրելիներս, ինձ մոտ արդեն անցել է 40 րոպե, արդեն պատրաստ է, բայց ոչ վերջնական տեսքն է սա, հիմա պետք է վրան պանիր ենք ավելացնում, սովորական մոցարելա կհալվող պանիր, որևից է, ինձ մոտ մոցարելա է, այսպես ավելացնում ենք, նորից ուղարկելու ենք ջեռոցը, այնքան ժամանակ, մինչև պանիրը հալվի, մոտ 5-ից 10 րոպե, արդեն առանց ծածկելու։ Ահա սիրելիներս, պատրաստ է բանջարեղենով լցոնած ուտեստը, ստացվում է շատ համեղ, կարող եք դուք նույնպես փորձել, իսկ ես այսօր ձեզ հրաժեշտ եմ տալիս, ինչպես միշտ մնացեք բարյավ և խաղաղ։